Մեղադրյալ Դավիթ Գազինյանի մասով պատվարժան դատան իրավիճակը մի փոքր այլ է եւ ըստ էության ես պետք է մի փոքր իրավական վերլուծություններ ներկայացնեմ, մասնավորապես պատվարժան դատանը մեղադրանքի կողմը տեղյակ է, որ պաշտպանության կողմը բարձրացրել է հետևյալ հարցը, մասնավորապես սահմանադրական դատանը 16-19 որոշմամբ արձանագրել է, որ պատգամավորի կարգավիճակ ձեռք բերելուց հետո վերջինիս անձեռնունքելիության եւ ազատությունից զրկելը շարունակելու կամ ազատությունից զրկելու հետ կապված որոշակի մեկնաբանություններ է տվել։ Այս մասով պատվարժան դատան մեղադրանքի կողմը առանձնահատուկ ցանկանում է անդրադարձ կատարել հետևյալ հասկացություններին, մասնավորապես ինչ ասել է պատգամավորի կարգավիճակ, ինչով է առհասարակ կարգավորում, այսինքն որն է օրենսդրությունը պատգամավորի կարգավիճակ հասկացության, որպեսզի ընկալելի լինի, անձեռնմխելիություն պատգամավորի, հիմքերը եւ կրկին կիրառելի իրավական ակտերը եւ զրկող մարմնի, այսինքն անձեռնմխելիությունից զրկող կամ ազատությունից զրկելու համաձայնություն տվող մարմնի հասկացությունների հետ կապված։ Մասնավորապես պատվարժան դատան այս մասով հարկ է ընդգծել հետևյալը, որ առհասարակ ազատությունից զրկելու համաձայնություն տալու հարցը ներառված է կամ համապարփակ ընդգրկվում է պատգամավորի անձեռնմխելիության ինստիտուտի հետ։ Պատգամավորի անձեռնմխելիությունը սահմանված է Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 96-րդ հոդվածում, որի առաջին մասում ուղիղ նշված է. պատգամավորը իր լիազորությունների ժամկետում եւ դրանից հետո չի կարող հետապնդել եւ պատասխանատվության ենթարկվել պատգամավորական գործունեության շրջանակում հայտնած կարծիքի կամ քվեարկության համար։ Այսինքն Հայաստանի Հանրապետության Սահմանադիրը պատգամավորի անձեռնմխելիությունը պայմանավորում է վերջինիս լիազորությունների հետ, այսինքն պատգամավորի կարգավիճակի եւ պատգամավորի լիազորությունների հետ կապը, սերտ կապը սահմանադրի նպատակն է պատվարժան դատարանասում ներքում։ Այնուհետև պատվարժան դատարան սահմանադրության 98-րդ հոդվածը հստակ սահմանում է, որ պատգամավորի լիազորությունները դադարում են ազգային ժողովի լիազորությունների ժամկետը ավարտվելու, ինչպես նաև այլ հիմքերով։ Հիմա սույն դեպքում պատվարժան դատարան գոյություն ունի հետևյալ իրավիճակը։ Ազգային ժողովի 8-րդ գումարման ազգային ժողովի լիազորությունները ավարտվելու են 2026 թվականի օգոստոսի 2-ին։ Այսինքն այս պահին պատվարժան դատարան Հայաստանի Հանրապետությունում գործող իրավասու ազգային ժողովը ազգային 8-րդ գումարման ազգային ժողովն է։ Պատվարժան դատարանը նաև հարկ է այս մասով հստակ ընդգծել սահմանադրական դատարանի 2022 թվականի մարտի 22-ի որոշումը կրկին պատգամավորների, ինչպես նաև պատգամավորի թեկնածուների անձեռնմխելիության վերաբերյալ, որտեղ հստակ արձանագրված է հետևյալը. Սահմանադրական օրենքի վիճարկող իրավակարգավորումներով ազգային ժողովի պատգամավորի թեկնածուի կարգավիճակ ունեցող անձը օժտվել է անձեռնմխելիությամբ, այն է պատգամավորի թեկնածուի գութ, մինչև պատգամավորի լիազորությունները ստանձնելը ընտրված պատգամավորի նկատմամբ քրեական հետապնդում կարող է հարուցել միայն կենտրոնական ընտրական հանձնաժողովի համաձայնությամբ։ Կարևոր է, որ սահմանադրական դատարանը նաև բացահայտել է պատվարժան դատարան սահմանադրի նպատակը, ինչպես նաև օրենսդրի նպատակը։ Նշված է հետևյալը, որ օրենսդրի կողմից պատգամավորի թեկնածուի կարգավիճակ ունեցող անձանց նման անձեռնմխելիությամբ օժտելը նախ եւ առաջ նպատակ ունի այդ անձանց բնականon եւ արդյունավետ գործունեությունը երաշխավորելու։ Իսկ այս անձանց բնականon եւ արդյունավետ գործունեությունը կարող է երաշխավորվել միայն գործող ազգային ժողովի պայմաններում, այսինքն կրկին միացում է վերջինիս լիազորությունների առկայության հետ։ Նաև պատվարժան դատարան այս մասով ընտրական օրենսգիր սահմանադրական օրենքը հստակ իրավակարգավորում ունի այս մասով անձեռնմխելիությունից զրկելու հետ կապված, մասնավորապես 90-րդ հոդվածի 5-րդ մասը ուղիղ նշում է, որ պատգամավորի թեկնածուի գութ, մինչև պատգամավորի լիազորությունները ստանձնելը ընտրված պատգամավորի նկատմամբ քրեական հետապնդում կարող է հարուցել միայն կենտրոնական ընտրական հանձնաժողովի համաձայնությամբ, առանց կենտրոնական ընտրական հանձնաժողովի համաձայնությամբ նա չի կարող զրկվել ազատությունից։ Այս մասով պատվարժան դատարանը հարկ է համանշել, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը համաձայնություն է տվել ինչպես Դավիթ Գազինյանի քրեական հետապնդում հարուցելու, այնպես էլ վերջինիս ազատությունից զրկելու հարցերի վերաբերյալ։
Կա պատմական դատարան իրավական դիրքորոշում եւ ես վստահ եմ, որ պաշտպանության կողմը այդ հարցը բարձրացնելու է, մասնավորապես նշելու է, որ սահմանադրական դատարանի 16-19 որոշումը պայմանավորել է ոչ թե պատգամավորի լիազորությունները ստանձնելու, այլ պատգամավորի կարգավիճակ ստանալու հետ։ Սակայն այս մասով պատվարժան դատարան կարևոր է հասկանալ, թե ինչ է նշանակում պատգամավորի կարգավիճակ, այսինքն որն է պատգամավորի կարգավիճակը։ Այս մասով պատվարժան դատարանը որպես հակափաստարկ ուղղակի հետևյալ հանգամանքը նշեմ, որ սույն գործող մեղադրյալ Դավիթ Ղազինյանը եւ սույն գործող պաշտպան Արամ Վարդևանյանը նույն կարգավիճակն ունեն։ Այսինքն, եթե պաշտպանության կողմը գտնում է, որ Դավիթ Ղազինյանը ունի պատգամավորի կարգավիճակ, նույնիսկ նաև Արամ Վարդևանյանը ունի պատգամավորի կարգավիճակ, եւ հետեւաբար ինչ գործ ունի սույն գործող պաշտպանություն իրականացնի։ Փաստաբանության մասին օրենքը հստակ նշում է, որ փաստաբան եւ պաշտպան չի կարող հանդիսանալ այն անձը եւ նշում է, որ ընտրվել է ընտրողի մարմիններում։ Այսինքն, եթե պարոն Վարդևանյանը ըստ իր մեկնաբանման ունի պատգամավորի կարգավիճակ, հետեւաբար սույն դեպքում ինչ գործ ունի որպես պաշտպանություն իրականացնող փաստաբան։ Այս նկատառումից ելնելով հաշվի առնելով, որ մեղադրանքի կողմի դիրքորոշումը այդպես չէ, ձեր հարցին ի պատասխան մեղադրանքի կողմը գտավ, որ պարոն Արամ Վարդևանյանի մասնակցությունը բացառող հանգամանք այս բանին չունի։ Ինչի համար, որովհետև մեղադրանքի կողմը գտնում է, որ պարոն Արամ Վարդևանյանը այս բանին չունի պատգամավորի կարգավիճակ, այլ ունի հետևյալ կարգավիճակը, որը սահմանված է ընտրական օրենսգրքով։ Այսինքն, մինչև պատգամավորի լիազորությունները ստանձնելը ընտրված պատգամավորի կարգավիճակ ունի, ոչ թե պատգամավորի կարգավիճակ, պատվարժան դատարան սահմանադրի իմաստով։ Այս մասով պատվարժան դատարան մեղադրանքի կողմը գտնում է, որ մեղադրյալ Դավիթ Ղազինյանը սահմանադրական դատարանի իմաստով պատգամավորի կարգավիճակ ձեռք է բերելու 2026 թվականի օգոստոսի 2-ին։ Ուստի այնուամենայնիվ պատվարժան դատարան հաշվի առնելով, որ դատական նիստեր մինչև այդ չունեն նշանակած, մեղադրանքի կողմը կրկին հարկ է համարում անդրադարձ կատարել մեղադրյալ Դավիթ Ղազինյանի նկատմամբ կիրառվող արդեն խափանման միջոցի իրավաչափության պայմաններին եւ հիմքերին արդեն քրեական դատավորության օրենսգրքի տրամադրության մեջ։ Այսինքն այն հարցը, որ անհապաղ քննարկման ենթակա է այս պահին եւ ըստ էության այս պահին առանձնատվության մեջ է պահվում օրենսդրությամբ սահմանված, ինչպես նաեւ սահմանադրական դատարանի կարգավորումներին հակառակ համախանության մեջ, մեղադրանքի կողմը չի կիսվում այդ արտիքը եւ գտնում է, որ դա իրավական հիմնավորում չունի։ Պատվարժան դատարան կրկին հիմնավոր կասկածին այդքան խորությամբ անդրադարձ չեն կատարի, ինչպես հակակոռուպցիոն դատարանը, այնպես էլ վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանը հաստատել է մեղադրյալ Դավիթ Ղազինյանի առնչությունը իրեն մերսագրված արարքին, ինչպես նաև դեպքի համապատասխանությունը քրեական օրենսգրքով նախատեսված հանցակազմի հատկանիշներին։ Մեղադրանքի կողմը գտնում է, որ ըստ էության պատվարժան դատարան հաշվի առնելով, որ օգոստոսի 2-ից մեղադրյալ Դավիթ Ղազինյանը ձեռք է բերելու պատգամավորի կարգավիճակ, ուստի այդ ժամանակից ելնելով է, որ արդեն ազգային ժողովի համաձայնությունն է անհրաժեշտ, այսինքն անձեռնմխելիությունից զրկելու անհրաժեշտություն սահմանադրական դատարանի 16-19 որոշման առկա է լինելու, ուստի այս հիմնավորումներից ելնելով մեղադրանքի կողմը միջնորդում է մեղադրյալ Դավիթ Ղազինյանի նկատմամբ կիրառված կալանք խափանման միջոցը փոփոխել, որպես խափանման միջոց կիրառել գրավը 1 միլիարդ դրամի չափով, վարչական հսկողությունը եւ բացակայելու արգելքը համարցված։ Վարչական հսկողության սահմանափակումների վերաբերյալ մեղադրանքի կողմը գտնում է, որ կիրառելի է քրեական դատավորությանը մասնակցող անձանց հետ սահմանափակման անհրաժեշտություն, ինչպես նաև վարչական հսկողության համապատասխան վերահսկողության էլեկտրոնային միջոցների կիրառում։ Ըստ էության այսքանը պատվարժան դատարան, շնորհակալություն։